Լիանա Թադևոսյանն եմ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ ոչխարների համար։ Ապրում եմ Վարդենիսում, քաղաք Վարդենիսում, ունեմ 4 երեխա, անապով ընտանիքի։ Շնորհակալություն եմ հայտնում Դավիթ Մխիթարյանն է, ձեր հովանավորը, որ ոչխարները նվիրել է մեզ։ Իմացա, որ ձեր տունը չի սա։ Տատիկի մամայանց տունն եմ մնում, ապրում եմ մամայանց տանը, վառելիք չունեմ, վառելիքի համար։ Քանի որ ձմեռը շատ ցուրտ էր այստեղ, վառելիք չունի, փոքրիկն էլ ինչքան է։ Մի տարեկան է, որոշել է մայրիկը իրանց օգնի, այստեղ ապրեք, մինչև տեղափոխվեք։ Իսկ նայեք, բարև ձեզ, համեցեք։ Դուք Ես եմ Դավիթն եք։ Հա, հայրիկն եք, չէ՞, երեխաների։ Ահա ոնց ասել, շտացնում եմ, որ մի բանի հասկանում ես մի անասուն պահում, շետ չի պահում։ Դուք չեք ունեցել անասուն ինչ այդ։ Չենք ունեցել։ Հա, ուրիշի նախիրը պահում եք։ Ուրիշի նախիրը պահում։ Հիմա արդեն ձերը կպահեք։ Շատ լավ է։ Ու մեկ էլ ես, ճիշտն ասած, ուզում էի ձեր ընտանիք, քանի որ բազմազավակ է, կով տանք, ինչու հենց ոչխարներ ուզեցիք։ Ընտրեցի ոչխար ես։ Ավելի հեշտ է պահելը, թե ավելի եկամտաբեր է։ Չէ, ծեր է տալի, կյառը, մուտը, ծախել համար։ Հա, գառնուկներ, երկու գառնուկ նվիրելու ենք մեկ ուրիշ ընտանիքի, տեղյակ եք, չէ՞։ Հա, տեղյակ եմ։ Իսկ որ իմացաք, որ մեկ ուրիշը նվիրելու ենք, անջատեք կխնդրեմ։ Իմացաք, որ նվիրելու ենք, սիրով հոժարվեցիք, հա, որ այդ երկու գառը տանք ուրիշի, թե հա, սիրով կնվիրեք։ Հա, որովհետև ընտանիքներ կան, որ սպասում են ու չենք կարողանում հասցնենք իրանց, այսպես ձեր տված գառնուկները կնվիրենք իրանց։ Շատ լավ։ Իսկ կարելի է գնալ ոչխարների նկանենք, գնացինք։ Ուրախ եմ, ոչխար տվել եմ։ Այս ոչխարներն են։ Դավիթ Մխիթարյանն է ուղարկել, շատ շնորհակալ ենք։ Քո անունն էլ է, չէ՞, Դավիթ։ Հա, Դավիթը Դավիթին, էլի։ Էսա։